Համացանցում կադրեր են հայտնվել Անի Խաչիկյանի եւ Հայկ Հովհաննիսյանի մասնակցությամբ։ Նրանք միասին հանդես են գալու նոր հեռուստասերիալում։ Հիշեցնենք, որ ավելի վաղ համացանցում հայտնվել էին նրանց մասնակցությամբ ռոմանտիկ կադրեր։ Տվյալ տեսանյութում նրանք ռոմանտիկ զույգի տպավորություն են թողնում, ովքեր օդապարիկում վայելում են շամպայն։ Թերևս այս ձևով նրանք փորձում էին հետաքրքրություն մեծացնել իրենց նկատմամբ։ Հիշեցնենք արդեն, որ երկար ժամանակ է, ինչ Անին Խաչիկյանը ամուսնալուծված է։ Նրա նախկին ամուսինը ժուռնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բաղդասարյանի որդին էր, լուսանկարիչ ռեժիսոր Հայկ Բարսեղյանը։ Սույգը ունի որդի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։